Մենք չենք կարող փոխել անցյալը, բայց կարող ենք վերջապես փակել նրա հետևից դուռը։ Աղքատություն, պատերազմ, կեղծվող ընտրություններ, կեղծ խոստումներ, թալանված պետություն, մի իրականություն, որտեղ ժողովուրդը պայքարում էր օրվա հացի համար, իսկ իշխանությունը բազմապատկում էր իր միլիոնները։ Մի երկիր, որտեղ մարդը կռիվ էր տալիս արժանապատիվ ապրելու համար, բայց համակարգը կառուցված էր այնպես, որ լիարժեք ապրելու իրավունք ունենան միայն ընտրյալները, որտեղ օրենքը ծանրանում էր թույլերի վրա, բայց լռում էր ուժեղների առաջ, որտեղ կրթությունն ու գիտելիքը ոչինչ չէին որոշում, բանակը կորցնում էր իր որակը, իսկ երիտասարդությունը հավատը վաղվա օրվա հանդեպ, որտեղ հաջողությունը որոշվում էր ոչ թե աշխատանքով ու արժանիքով, այլ հեռախոսազանգով, ծանոթով և կռանալու չափով։ Այսօր ամենամեծ վտանգն այն է, որ այդ նույն անցյալը նորից ուզում է վերադառնալ։ Մենք չենք կարող փոխել անցյալը, բայց կարող ենք և պարտավոր ենք թույլ չտալ, որ այն նորից դառնա ներկա, որովհետև անցյալի տեղը պատմության մեջ է, ոչ թե մեր համատեղ ապագայում։